Արդեն 5-րդ տարին է բանաստեղծ թարգմանիչ լրագրող Արմեն Հովանիսյանի մասին իր ծննդյան օրը գրչինկերները, մտերիմներն ու հարազատները խոսում են նրա բացակայությամբ։ Մայիսի 12-ին բանաստեղծը կդառնար 90 տարեկան։ Սոկրատ Խանյանը Արմեն Հովանիսյանին առաջին անգամ Բաքվում է հանդիպել։ Ես աշխատում եմ Բաքվում, արդեն կոմունիստ երթում, ինստիտուտն ավարտելուց հետո գրականության բաժինն է ղեկավարում։ Երբ Ստեփանակերտից Բաքու եկավ Արմեն Հովանեսյանը, եկա մի փունջ բանասեսներ ձեռքին, ես բաժնի վարիչ էի, կարդացի և տեսա, որ Արմեն Հովանեսյանը ծնվել է պոեզիայի համար։ Որպես բանաստեղծ և անհատականություն Արմեն Հովանեսյանն ընկերների հուշերում լավագույնը մարմնավորող մարդ է մնացել։ Լրագրող հրապարակախոս Միքայել Հաջյանը գրողի մահից տարիներ անցել, նրա մասին անցյալով չի կարողանում խոսել։ Իր մտածողության մեջ, հոգում, սրտում Արմենը միշտ ներկա է։ Առաջին անգամ Արմեն Հովանեսյանի հետ բախտ եմ ունեցել ծանոթանալու 70-ական թվականների սկզբերին Բաքվում, երբ տեղի կոմունիստ հայերեն թերթի խմբագրությունում էի աշխատում, իսկ ինքը սեփական թղթակիցն էր Արցախում, և առաջինիս տպավորությունը հնարավորություն տվեց, թույլ տվեց ինձ, որպեսզի ես մշտապես հիշեմ նրան ու երկար բացակայության դեպքում նաև կարոտեմ։ Համեստ չափազանց անկեղծ անձնավորություն էր, իր հասցեին գովեստի խոսք չէր ընդունում, անձնուրաց հայրենասեր էր, դա առաջին հերթին իր աշխատանքում էր ընդգծվում։ Բանաստեղծի համար հայրենիքի մասին մշտապես պատմելու և գրելու համար պայմաններն ու միջոցները երբեք հիմք չդարձան։ Նա առաջին անգամ Արցախի գեղարվեստական պատկերը Բագրատ Օլոբաբյանից, Բոգդան Ջանյանից հետո բերավ պոեզիա, շատ հետաքրքիր էր, որովհետև այն ժամանակ, գիտես, մինչև հիմա գիտեք, չէ, Ադրբեջանի այսպես կառավարող շրջաններ, որ Արցախը իրենցի, ոչ, Արմենը հենց հանդիս եկավ իր բանաստեղծում, Արցախը մեր պատմական երկրամասն է եղել, հայոց գեղեցիկ փեշերից մեկն է եղել, և նրա պոեզիայում արդեն Արցախի գեղարվեստական պատկերը ընդգծված երևում է։ Ես տեսել եմ այն նվիրվածությունը, որով նա աշխատում էր որպես լրագրող, որպես խմբագրության խմբագրակազմի անդամ, ձգտում էր, որպեսզի թերթի ցանկացած համար իր մասնակցությամբ ավելի գեղեցիկ, ավելի հնչուն, ավելի պատկերավոր լինի։ Ինքնատիպ բանաստեղծ էր, իսկական քնարերգու փայլուն թարգմանիչ, թարգմանություններ էր կատարում հիմնականում ռուսական գրականությունից, նա բանաստեղծ էր իր ողջեությամբ։ Այն պոեզիան, որ նա է ստեղծել, ես գտնում եմ հայ գրականության անդաստանում իր ուրույն արժանավոր տեղն է գտել, և կգա ժամանակներ, երբ նոր սերունդների գրականագետները անպայման կանդրադառնան Արմեն Հովանեսյանի ստեղծած գրականությանը։ Ամեն բառդ լույսի մի շող, ամեն երգդ հույսի ճրակ։ Արմեն Հովանեսյանի հիշատակին նվիրված բանաստեղծության մեջ բանաստեղծ Սոկրատ Խանյանն է գրել։ Եվ իրոք, Արմեն Հովանեսյանն իր հայրենի տուն նվակներ հողի «Գալիս ենք եմ մենք» անմահների ձայնը և այլ ժողովածուներով գովերգում էր Արցախն ու այստեղ ապրող մարդուն։ Գրչընկերների գնահատմամբ այդ էր պատճառը, որ ազգային ազատագրական պայքարի տարիներին նրա ձայնն ավելի բարձր էր հնչում, ստեղծագործությունները ավելի շատ ճանաչում գտնում։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։